Լրագրող Գայանե Փայտյանի հարազատ քույրը Մարիան Փայտյանը Facebook-յան իր էջում գրառում է կատարել. Սիրելի ընկերներ, ցավոք այս անգամ հրաշք չեղավ։ Քույրս, հենարանս, թիկունքս, երկրորդ մայրս հեռացավ երկրային կյանքից։ Քրոջս հոգեհանգիստը կկայանա վաղը հոկտեմբերի 28-ին Մատուր Սկո սրահում 17:00-ից 20:00։ Հասցե Ֆուջիկի 27:34։ Մալայան կլինիկայի դիմաց։ Հուղարկավորությունը հոկտեմբերի 29-ին ժամը 14:00-ին նույն վայրից։